Բարերեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Համաշխարհային բանկի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի փոխնախագահ Աննա Բերդենին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպան ընթացքում Բերդենն նշել է, որ Համաշխարհային բանկը պատրաստական է շարունակելու օժանդակությունը Հայաստանի Հանրապետության կառավարությանը գործունեության ծրագրով նախանշված առաջնահերթությունները կյանքի կոչելու ուղղությամբ։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել երկկողմ գործընկերության շրջանակում առ այսօր կատարված աշխատանքներից և մտքեր փոխանակել դրա զարգացման հեռանկարների շուրջ։ Երկու ստեկ կարևորվել է կրթության ենթակառուցվածքների դատաիրավական թվայնացման, առողջապահության, հանրային կառավարման և այլ ուղղություններով փոխգործակցությունը։ Նշվել է ինստիտուցիոնալ կարողությունների հզորացման և մարդկային կապիտալի զարգացման ծրագրերի անհրաժեշտությունը։ Վարչապետ Փաշինյանը երախտագիտություն է հայտնել Համաշխարհային բանկին, բանկի հայաստանյան գրասենյակին արդյունավետ գործընկերության համար և վերահաստատել կառավարության պատրաստակամությունը զարգացնելու ու հարստացնելու այն փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող նախաձեռնություններով։ Այսօր առավոտյան ժամը 4:40-ի սահմաններում Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Կարմիր շուկայով Թաղավարտ համայնքների դիմաց տեղակայված դիրքերից ադրբեջանական կողմը կրակահերթեր է բացել տարբեր տեսակի և տրամաչափի իրաձգային զենքերի կիրառմամբ։ Կրակահերթերը տևել են շուրջ 30 րոպե, այս մասին Facebook-ում տեղեկացրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը հրապարակելով լուսանկարներ։ Ադրբեջանական հանցավոր գործողությունների հետևանքով տուժել է երկու բնակելի տուն Կարմիր շուկա համայնքում։ Տներից մեկի դեպքում գնդակը խոցել է երկրորդ հարկի պատշգամբի դուռը և թափանցել տան սենյակ։ Տան բոլոր 4 անդամները, այդ թվում 1 անչափահաս, գտնվում էին տանը և արթնացել են գրակայերթերից։ Մյուս դեպքում արձակված գնդակը խոցել է բնակելի տան բակում գտնվող շվաքարանը։ Ադրբեջանական կրակոցներից տուժել է 1 տուն Թաղավարտ համայնքում, իսկ հարևանությամբ տեղակայված տան բակում հայտնաբերվել է ԴՇԿ տիպի խոշոր տրամաչափի գնդացրի գնդակ։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից գրակայերթերի վերաբերյալ քաղաքացիական բնակչության շրջանում վնասների վերաբերյալ փաստերի ավագագրման աշխատանքները շարունակվում են։ Այս գործողությունները Արցախի ժողովրդի կյանքի, ֆիզիկական և հոգեբանական անձեռնմխելության դեմ ուղված ադրբեջանական հանցավոր վարքագծի, Արցախի ժողովրդի նկատմամբ իրականացվող էթնիկ զտման քաղաքականության հերթական ապացույցն է, որի նպատակն է ահաբեկել Արցախում ապրող մարդուն և խաթարել նրա բնականոն կյանքն ու գործունեությունը։ Ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախի խաղաղ քաղաքացիական բնակչության կանխամտածված թիրախավորման վերաբերյալ հավաստի փաստերը ծայրահեղ մտահոգիչ են ու պետք է պատշաճ քննության ու գնահատման առարկա դառնան։ Այդ մասին ասված է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանի Facebook-ի էջում։ Այդ երկրում համակարգային հայատյացության վտանգավոր չափերի մասին վերջերս բարձրաձայնել էր ՄԱԿ-ի ռասայական խտրականության վերացման կոմիտեն, և այս դեպքերը ցավալիորեն գալիս են ապացուցելու թե կոմիտեի արձանագրումները և թե Արցախի հայաթափման վերաբերյալ ադրբեջանական բարձրաստիճան Պաշտոնյաների կողմից արվող անթաքույց հրապարակային հայտարարությունները, նշված է գրառման մեջ։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե պաշտպանության բանակի ստորաբաժանումները սեպտեմբերի 11-ին գնդակոծության են ենթարկել Արցախի Հանրապետության հյուսիսարևմտյան ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը, իրականությանը չի համապատասխանում։ Նմանօրինակ հերքում է տարածել նաև Հայաստանի պաշտպանության նախարարությունը, ընդգծելով, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղ եկատվություն է տարածել։ Սեպտեմբերի 11-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ չեն բացել։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների լիարժեք վերահսկողության տակ, նշվում է պաշտպանական գերատեսչության հաղորդագրության տեքստում։ Հերթական անգամ Ադրբեջանը սադրանքի նախապատրաստական գործընթաց է սկսել, անդրադառնալով սահմանային վերջին զարգացումներին ու Ադրբեջանի կողմից անընդհատ տարածվող ապատեղեկատվության գործելավոճին։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը հորդորել է միջազգային հանրությանը թիրախավորված արձագանքել միջադեպերին ու կանխել Ադրբեջանի կողմից նախապատրաստվող հերթական սադրանքը։ Ադրբեջանական հանցավոր գործողությունների հետևանքով տուժել է երկու բնակելի տուն Կարմիր շուկա համայնքում։ Տներից մեկի դեպքում գնդակը խոցել է երկրորդ հարկի պատշգամբի դուռը և թափանցել տան սենյակ։ Տան բոլոր 4 անդամները, այդ թվում 1 անչափահաս, գտնվում էին տանը և արթնացել են գրակայերթերից։ Մյուս դեպքում արձակված գնդակը խոցել է բնակելի տան բակում գտնվող շվաքարանը։ Ադրբեջանական կրակոցներից տուժել է 1 տուն Թաղավարտ համայնքում, իսկ հարևանությամբ տեղակայված տան բակում հայտնաբերվել է ԴՇԿ տիպի խոշոր տրամաչափի գնդացրի գնդակ։ Մարդու
իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից գրակայերթերի վերաբերյալ քաղաքացիական բնակչության շրջանում վնասների վերաբերյալ փաստերի ավագագրման աշխատանքները շարունակվում են։ Այս գործողությունները Արցախի ժողովրդի կյանքի ֆիզիկական եւ հոգեբանական անձեռնմխելիության դեմ ուղված ադրբեջանական հանցավոր վարքագծի Արցախի ժողովրդի նկատմամբ իրականացվող էթնիկ զտման քաղաքականության հերթական ապացույցն է, որի նպատակն է ահաբեկել Արցախում ապրող մարդուն եւ խաթարել նրա բնականոն կյանքն ու գործունեությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել Արագածոտնի մարզի աշտարակաղաքում գտնվող Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտ, որտեղ քննարկվել է ակադեմիական քաղաքի կոնցեպտը։ Նախատեսվում է ակադեմիական քաղաքը տեղակայել ֆիզիկական հետազոտությունների ու ռադիոֆիզիկայի եւ էլեկտրոնիկայի ինստիտուտների եւ դրանց հարակից այլ տարածքներում։ Ակադեմիական քաղաքում տեղակայվելու է մինչեւ 8 բուհ իր բոլոր ենթակառուցվածքներով, արդեն իսկ մշակվել է քաղաքի նախնական հատակագիծը։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է գործողությունների ծրագրի մշակումը հստակ ժամանակացույցով, կառավարության ղեկավար ընդգծել է քաղաքն անդրաժեշտ բոլոր ենթակառուցվածքներով ապահովելու կարևորությունը, այդ թվում տրանսպորտային ցանցով։ Վարչապետի խոսքով ակադեմիական քաղաքի հիմնումը կնպաստի նաև Արագածոտնի եւ հարակից մարզերի զարգացմանը, կրթական հետազոտական կլաստերների ձևավորմանը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ ծրագիրը կառավարության առաջնահերթությունների թվում է եւ այն արդյունավետ կյանքի կոչելու համատեքստում պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներին տվել է մի շարք հանձնարարականներ։ Հաշվարկ մեթոդ ինչքան տարածք ամ ես պետք օբյեկտիվորեն։ Փորձել ենք մշակել այս պոտենցիալ քաղաքի գլխավոր հատակագից տեղավորելով, քանի որ չգիտենք ինչ բուհեր են, բաժանելով լոտերի մեր բուհի օրինակով, ճարտարապետության շինարարության հաստանի ազգային համասարանի օրինակով, այսօր մենք ունենք 3000 ուսանող։ Ակնկալում ենք, որ այս ամեն ինչը որ տեղ ունենա, 30% աճ կունենա։ Կդառնա 3900-4000 ուսանող։ Դասախոսների քանակը միջինացված վերցրել ենք 1-10, այսինքն 400 դասախոս կդնի, ուսումնահոժանդակն էլ վերցրել ենք ուսանողների քանակը 5%։ Մեր բուհի օրինակով մանրամասը վերլուծել ենք, բոլոր անհրաժեշտ, կարելի ասել մեր երազանքը, որ ստացվի, մենք տեղավորվում ենք 7-6 հարակացարան, ամբողջ լաբորատորիաներ, հետազոտ նաև զբոսայգիներ եւ այլն, սրճարան, ամեն ինչ 7-6 հեկտար անհրաժեշտ մեր համալսարանի համար, որ մենք ամբողջությամբ իրականացնենք այդ զարգացումը։ Հիմա ես մեր համալսարանի անալոգիայով արդեն բաժանել ենք լոտերի իր հատակագծով, ճանապարհային ցանցով, ստեղ դիտարկել ենք որպես ընդհանուր սպորտային գոտի, բայց յուրաքանչյուր համալսարանը, որը տեղակայվի, նաև իրենց համար փոքր սպորտային գոտիներ ենք նախատեսել։ Ու այս հատվածն էլ ընդհանուրը մոտավորապես 11 հեկտար հանրակացարանային եւ բնակելի հատված է ստացվում, ստեղ հանրակացարանային եւ բնակելի գոտի է ստացվում։ Քաղաքի հզորությունը, այս ամբողջ քաղաքի հզորությունը կարող է լինել 50,000 մարդ։ 50,000 մարդ, այո, դասախոս, ուսանող, դիտաշխատող, ուսումնահոժանդակ։ Սրանից ուսանողները կլինեն 38-39,000։ Այն մնացածը կլինեն դասախոսներ, կլինեն աշխատող։ Դասախոսների համար այնպես ոչ թե բնակելի, այլ իրենց գեցության հետ կապված ինչ-որ տարածք նախատեսում եք այս դրամատիկությամբ։ Այո, այս հատվածում նաև այդ գոտին ունենք, նշված են ստեղ հանրային գոտիները, կանաչ գոտիները եւ ստեղ կառուցապատվող գոտիներն են եւ սա սպորտային տարածք է։ Ստեղ նախատեսված է նաեւ մեծ ամֆիթատրոն, դա որպես գաղափար ենք առաջարկում։ Եվ մեր հաշվարկում մենք դիտարկել ենք, որ 50,000-ից կեսը կմնա այս քաղաքում շուրջօրյա, այսինքն կբնակվի։ Եվ դրա հիման վրա արդեն հաշվել ենք, թե քանի քառակուսի մետր պետք է կառուցապատել հանրակացարան, շենք շինություններ բնակելի եւ ուսումնական տարածք։ Անցաչափատվա ընթացքում Հայաստանում կատարվել է 7446 թեստավորում, գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 2575 նոր դեպք, որը կազմում է թեստավորվածների 34.5%-ը։ Շաբաթվա ընթացքում առողջացել է 2172 մարդ, արձանագրվել է մահվան 7 դեպք։ Փաստացի բուժում է ստանում 3410 քաղաքացի։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին առաջան։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ
18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։